Կյանքներիդ մեռնեմ, ջան քեռին եկել ա ձեզ լուր հայտնի, մի քիչ վատ լուր ա, բայց չընկճվեք, ցավներդ տանեմ, ով կարամ էս բան ասի։ Մի խոսքով այդ ԿՀՀ-ին, որ մենք անտեսինք, իրանք է մեզ անտեսին, ցավներդ տանեմ, չեն գրանցում, ասում են ուշացել ես բան ման, էդ է պարզվում ա տենց կարևոր դանգուդվալ գործ ա, էլի։ Էդ ես շատ գիտեմ, մի խոսքով լա թող էս ընտրությունները պրծնի, տենանք ինչ ենք անում։ Էդ ա փողերին է պրծավ, Լյովան էլ քաշեց ընդի գնաց։ Ինչ ասեմ էլ, որը ասեմ, կյանքներիդ մեռնեմ, չընկճվեք։ Դե էդ ա ես չեմ կարա փաստորեն մասնակցեմ, սպիսատ ան մի կողմ, սպիսատ էլ ա, ինչ ասեմ։ Կյանքներիդ մեռնեմ, դուխներդ չգցեք, լավ կլինի։ Էս ընտրությունները անցնի, ջան քեռի խի հո սենց չտի մնա, ցավներդ տանի։ Սերժ, շատ լավ էր, ում եք։ Այ կյանքիդ մեռնեմ, լա համբերի էլի, լա չեմ պրծե։ Վայ ջան, չեմ, մի քիչ ուրիշ կարևոր բան ունեմ ասել։ Մի հատ աղմուկ մի արեք։ Ժորժ ջան, ջան քեռին գնաց, Արենը եկավ։ Ինչ եմ ուզում ասեմ, անպայման գնացեք ընտրություններին, այս ամեն ինչը խինդ ու ծիծաղը լավ ա, բայց կուզեմ համ էլ լուրջ վերաբերվենք ընտրություններին։ Խնդրում եմ, անպայման գնացեք ընտրության, նաև խնդրում եմ չգնաք, չգրեք ջան քեռի, չփչացնեք ձեր քվեաթերթիկը, չփոշիացնեք ձեր ձայնը, որովհետև մեր յուրաքանչյուրի քվեն շատ կարևոր ա։ Անպայման գնացեք, կատարեք ձեր քաղաքացիական պարտքը, հուսով եմ ամեն ինչ լավ կլինի։ Լավ եղեք։ Ա Լյովա ջան, բա դու չէիր գնաց, հե արա։ Ա կյանքիդ մեռնեմ, արի լա, արի լա, ցավդ տանեմ։ Ես գիտեի, որ դու ետ ես գա։ Լա էս վեկալ։ Վեկալ լա խմենք, կյանքիդ մեռնեմ։ Память, էլի, չէ՞։ Հա, հա, լիլտի, լիլտի, ցավդ տանեմ, խինդ ու ծիծաղն անպակաս, ցավդ տանեմ։ Սպանիչ ջուր։ Էտա, էտա։ Всё։